հիանալի երեկո էին կազմակերպել։ Այո, համամիտ եմ, Դիանա ջան։ Գիտեք, մեր աղջիկներից մեկն էր զանգել ապագայից։ Եվ ո՞վ է նա։ Եվ ի՞նչն է ստիպել մեզ հետ կապ հաստատել։ Սեբաստացի է, պարտեզի սիրված դաստիարակներից, Ինգա է անունը։ Եվ։ Ասաց, որ մի խնդրանք ունի ձեզ եւ ուզում էր խոսել ձեզ հետ։ Կարող ես կազմակերպել մեր հանդիպումը։ Այո, իհարկե, նա կարող է գալ հենց վաղը։ Բարի։ Մեր հյուրն է պարոն Թումանյան, Սեբաստացի Ինգան։ Շատ հաճելի է, Ինգա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ինգա ջան, ինչով կարող եմ օգնել։ Դիանան ասաց խնդրանք ունես։ Այո, ես եւ իմ փոքրիկ սաները շատ էինք ուզում մի բանաստեղծություն գրեիք, որը կարող ենք հեշտ սովորել մինչեւ 19։ Դիանա, փետրվարի։ Այո, գիտեք, ձեր ծննդյան օրը շատ սիրելի է մեզ համար։ Լավ, պատրաստ եմ ձեզ օգնել։ Ասեք, ինչի մասին կուզեք լինի բանաստեղծությունը։ Շունիկի, պիսիկի, մուկիկի։ Բարի, թող լինի փիսիկի մասին։ Պիսոն, պիսոն մլավան, թավրիզ թողեց, փախավ Վան։ Միաու։ Լեզուն թաթխան, երկար պոչ, ինչ որ ուզեց ասին։ Ոչ։ Պիսոն գնաց գողեգող, փորը դատարկ, սիրտը դող։ Եվ Դունչը մեկնեց կովկիթին։ Շերեփն իջավ ճակատին։